Բարևձեզ, ես ձեզ այսօր կպատմեմ Հովհաննես Թումանյանի սուրն ու կատուն հեքիաթը։ Կատվի մոդելը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է երկու իրար հավասար քառակուսի թղթեր։ Սուրն մոդելը պատրաստելու համար վերցնում ենք երկու քառակուսի թղթ։ Հետո մեջտեղից սերապը մեզ համար կնկարի հեքիաթի համար անհրաժեշտ տեսարանները։ Ժամանակով կատուն ճոներ, սունն էլ գլխին գդակ չուներ, միայն գիտեմ ոչ որդի անց որդի, ճանկել էր մի գարան որդի։ Եկավ մի օր ձմեռվա մտին, կատվի կուստը տարավ մորթին։ Բարի աջողում, ուստա պիսո, գլուխս մրսեց իս սեր աստո, առես մորթին ու ինձ համար, մի գդակ կարի գլխիս հարմար, վարձիդ համար մի ամիտ մնա, համա, համա շատ չուսանա։ Աչքիս վրա կերի կուչի, մի գդակա հոմի կուրկչի, քո թանկագին խաթեր համար ուրբաթ օրը համեցեք տար։ Փողի մասին ավել նորթա, մեր մեջ խոսան էլ ամոթա, ինչ մեծ բանա, դո հեր օրդնած, միայն, միայն մի գդակի վարձ։ Ուրբաթ օրը քերի քուչին, ուստից առաջ բացված կուչին, թափ-թափ տալով ծանրում էց, ուստա կատվի շեմքում կանգնեց։ Ուստեն ուրա, փափախս ուրա, մի քիչ կացի հրես կերևա։ Ուստեն եկավ քուրքը հագին, շանը տեսավ բեղի տակին, իրեն քիչ-քիչ փնթփնթաց ու մուշտարու վրա թնդաց։ Ցուրտը տավ վաղ տնաշեն, չես թողանու մի շունչ քաշեն, հեշտ բան հոչի, հելանոր են ցրցան տվել, թե որ կարեն։ Դե հեր օրդնած, այդպես ասա, այդ բարկանալըդ ընչի սա, փող են տվել շուտով կարի, թե չէ ասա էքուց արի։ Համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գոռում, համ, քանի ախպեր գնամ ու գամ։ Ասավ քուչին ու նեղացած, վերադարձավ գրուխը բաց, մին էլ եկավ կրկին չկար, իս անգամը դիպան իրար, իր ամպոտիվ անկարգ խոսքեր, էլ հինունոր, էլ հերումեր, էլ գողպիսո, էլ քաչալ շուն, բանը հասավ դիվան բաշուն, շունը մինչև գնաց եկավ, ուստա կատուն կոտը նկավ, գլուխն առավ ու մի գիշեր հայտը կորավ են կորչին։ Էն օրվանից մինչև օրս է, շուն ես բանը չի մոռացել, իր մտքումը դեռ պահում ա, որտեղ կածվին պատահում ա, վերա թռչում, վրա վազում, իրեն մորթին ետ աղոզում, իսկ սևերես կատուն հանկարծ ետադառնում ու բարկացած պշտացնում, մթոն նոր են ցրցան տվել, թե որ կարեն։